Հանրապետության Արարատի մարզ վարչապետ Նիկոլ Փաշինյանը ծանոթացել է մարզում իրականացվող ծրագրերին։ Տրասեկայի միջկառավարական հանձնաժողով Ադրբեջանում Հայաստանի կառավարական պատվիրակությունը քառորդի այցով կմեկնի Բաքու։ Հարկավոր է խուսափել հիմնարար սկզբունքներին հակասող հայտարարություններից, Բաքվում հանդիպել են Լավրովն ու Ալիևը։ Կարմիրով ներկել է Գրիբոեդովի արձանը, ի պատասխան ՆՋԴՀ-ի ուշադախտակի ներկմանը, քաղաքական ակցիա, որը համացանցում տարաբնույթ քննարկումների տեղի կետվել։ ՆԱՏՕ-ի գագաթաժողովը Լոնդոնում ռազմական դաշինքը նշում է իր հիմնադրման 70-ամյակը։ Սպիտակ տունը շողում է, Մելանիա Թրամփը ցուցադրել է սպիտակ տան Սուրբ Ծննդյան ձևավորումը։ Տեղատարապ անձրևներ Ֆրանսիայում վտանգի կարմիր մակարդակով հեղումների հետևանքով արդեն զոհվել է 12 մարդ։ Հորիզոնը շարունակում է աշխատանքը, բարև ձեզ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը այսօր այցելել է Արարատի մարզ, վարչապետի առաջին կանգառը Սիս գյուղում է, որի փոքրիկ բնակիչներին խոստացել էր բարեկարգել ճանապարհները։ Նիկոլ Փաշինյանը ծանոթացել է ճանապարհաշինական աշխատանքներին, հետաքրքրվել, արդյոք ճանապարհի բուրակի ստուգում եղել է և արդյունքները գոհացուցիչ են։ Ասենք այդ գազալցականի տերը կարա, ասենք մեծ բան չէ, էլի, այդ ճամփի այդ կտորը ցեխա, չէ, ցեխը լցվում է։ Պարոն վարչապետ, ու նաև այս հատվածում մասի աղբավարնա, մի քանի հատ բեռնատար դուրս են գալիս ներս։ Հակապ չունի, լավ, ասենք այդ քանի այդ 100 մետր տեղը չի կարելի ներսալ, ցեխը չկուտակվի, որ ցեխը լցվեց ասֆալտի վրա, պրոբլեմա չէ, ասենք այնտեղի գազալցականը կամ համատեղ 100 մետր կամ համատեղ 100 մետր տեղ էլի, ի՞նչ ասենք, այդ էլ հոկառավարությունը չի կարող։ Լավ ֆիրմա է, սպասարկում։ Բայց սպասարկում է ցեխը կամ ո՞նց է սպասարկում, գնանք նա։ Դե ասում ես սպասարկումը, բայց սպասարկելը ո՞րն է, աղքնա։ Այսինքն դու պատասխանատվություն որակի համար չես կրում։ Չէ, դեպի արդեն թո ասֆալտի անող ընկերությունը կրել։ Բայց գործը չես այն առաջորդանից։ Բայց դու պետք է նայ։ Նայել ենք, պարոն Փաշինյան, ընկերներիս հետ, Նարեկի հետ, Աշոտի հետ, Սարգսիսի, Մհերի, ամեն օր եկել ենք, հետևել ենք, Հայկան ամեն։ Փաշինարներին ինչ եք ասել, սարքում եք, որակով սարքեք։ Իրանք ինչ են ասել, որակով են սարքում տեսել։ Ասացա, որակով ինչքան աշխատում են։ Որ ասում են, նա նախարարն էլ ընդունելու, այդ ամեն։ Բորակի ստուգում է, դա նորմալ է, այնպես որ գիտես դուք ինչ պետք է անեք հիմա, նախ պետք է մաքուր պահեք, մաքուր պահեք, երկրորդն է լավ պետք սովորեք, կամ առաջինը լավ սովորեք, երկրորդն է մաքուր պահեք, ես երկու պայման։ Ասում ենք, որ երկուսն է լիարժեք անենք, մաքուրսում է հենց դարձեն։ Մեկ էլ ոտանավոր գրելի սիրո մասին գրեք, բանի բնության մասին գրեք, այդ բանի ղեկավարների բանի ոտանավոր գրել է։ Որպես շնորհակալություն։ Շնորհակալության բան չկա, ես մեր պարտականությունն է, որ պետք է։ Եվ ձեր գյուղապետի, մարզպետի, վարչապետի, նախարարի։ Վաղը Հայաստանի կառավարական պատվիրակությունը քառորդի այցով կմեկնի Բաքու։ Ադրբեջանի մայրաքաղաքում տեղի է ունենալու Եվրոպա, Կովկաս, Ասիա միջազգային տրանսպորտային միջանցքի տրասեկայի միջկառավարական հանձնաժողովի 14-րդ նստաշրջանը, ինչպես նաև կառույցի 20-ամյակին նվիրված ժողովը։ Հայկական պատվիրակության կազմում են տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարի տեղակալ Արմեն Սիմոնյանը, ավտոմոբիլային տրանսպորտի քաղաքականության վարչության տեխնիկական քաղաքականության բաժնի պետ Արման Կարապետյանը և արտաքին գործերի նախարարության բազմակողմ քաղաքականության և զարգացման համագործակցության վարչության խորհրդական Արտեմ Ազնավուրյանը։
Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը Բաքվում Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ հանդիպմանը խոսելով Ղարաբաղյան հակամարտության կարգավորման մասին ասել է, որ հարկավոր է խուսափել ռետորաբանությունից, որը հակասում է հիմնարար սկզբունքներին։ Համամիտ եմ ձեզ հետ, որ երկարաժամկետ քաղաքական կարգավորման համար դեռևս շատ անելիք կա։ Միանգամայն համամիտ եմ այն թեզին, որ հարկավոր է խուսափել ռետորաբանությունից, որը հակասում է հիմնարար սկզբունքներին, որոնց հավանություն են տվել երկու կողմերը և որոնք ամրագրված են ՄԱԿ-ի կանոնադրության և Հելսինկիան եզրափակիչ ակտում, ասել է Լավրովը։ Մենք շահագրգռված ենք, որ այն պայմանավորվածությունները վստահության միջոցների, հումանիտար շփումների հաստատման, այդվում լրատվամիջոցների գծով, որոնք ձեռք են բերվել Վիեննայի գագաթաժողովում և հաստատվել Մոսկվայում կայացած նախարարների հանդիպմանը, կյանքի կոչվեն։ Հուսով եմ, որ Ադրբեջանի և Հայաստանի արտաքին գործերի նախարարների առաջիկա հանդիպումը թույլ կտա համակարգել այդ գործընթացները, ընդգծել է նա։ Սերգեյ Լավրովը հանդիպել է նաև Ադրբեջանի արտաքին գործերի նախարար Էլմար Մամեդյարովի հետ, որից հետո նրանք պատասխանել են լրատվամիջոցների հարցերին։ Ռուս լրագրողի հարցին, թե ինչ ակնկալիք ունի Լավրովը վաղը Բրատիսլավայում կայանալիք մնացականյան Մամեդյարով հանդիպումից, Ռուսաստանի արտաքին գործերի նախարարը ընդգծել է. «Մեջբերում եմ, սպասվում է, որ տեղից կշարժվենք, առաջ կգնանք. Մենք պետք է ամեն կերպ դրան նպաստենք, հակառակ պարագայում այն իրավիճակը ստատուս կվոն որևէ մեկին ձեռնտու չէ, պետք է գտնել հարցի լուծում», մեջբերման ավարտը։ Սերգեյ Լավրովը նաև հավելել է, որ բացի Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի արտաքին գործերի նախարարների հանդիպումից կլինեն նաև երկու նախարարների հանդիպումներ համանախագահների հետ։ Երեք ցեղակրոն կուսակցության ղեկավար Շանթ Հարությունյանի որդին Շահեն Հարությունյանը կարմիր ներկ է լցրել Գրիբոեդովի արձանի վրա։ Այս քայլը համացանցում տարատեսակ մեկնաբանությունների է արժանացել։ Շահեն Հարությունյանը Facebook-յան ուղիղ եթերում մեկնաբանել է իր քայլի դրդապատճառները։ Սպասում էին, որպեսզի համապատասխան պատասխան տրվեր հենց մեր պետության կողմից, թե պետության իշխանության, թե ազգային ժողովում գտնվող ֆրակցիաների ուժի կուսակցությունների և մասնավորապես կային նաև ուժեր, ոչ խորհրդարանական ուժեր, ովքեր ամբողջովին հիմնված են ներդրական գաղափարախոսության վրա, բայց ըստ էության ոչ մի քայլ կամ գործնական քայլ չէին իրականացնում որոշակի պատասխան տալու համար։ Այդ ամենը պարզապես օգտագործում էին որպես առիթ հերթական անգամ քննադատելու իշխանություններին։ Ցավում եմ, որ պետական մակարդակով գոնե համարժեք պատասխան չփորձեց տրվել, որից հետո սկզբնական շրջանում հիշում ենք ներկեցին պատգամավորը ներկեց հուշատախտակը կարմիր ներկով, որից հետո արդեն որոշ ժամանակ անց հերացվեց նիշների այդ հուշակոթողը։ Դուք կմեկնաբանեք ձեր կերպ, ես կարծում եմ, որ հզոր պետություն ունենալու համար նախ եւ առաջ պետք է կարևորենք, արժևորենք մեր հերոսներին եւ թեկուզ այո, սա գուցե որպես օրինական դաշտում որակվի որպես վանդալիզմ, բայց դա քաղաքացու քայլն է, չի գիտեմ, դա ադեկվատ, այո, դա ադեկվատ պատասխան է եղել, դրա համար ես այդ քայլը իրականացրել եմ։ Հայաստանի վարչապետի մամուլի քարտուղար Վլադիմիր Կարապետյանը անդրադարձել է Շահեն Հարությունյանի ակցիային, նա ասել է, «Մեջբերում եմ, դատապարտում ենք տեղի ունեցածը, վանդալիզմի նման դրսևորումները տեղ չպետք է ունենան մեր հասարակությունում»։ Ոստիկանությունը իրականացնում է հետաքննություն, արդյունքների մասին առաջիկայում հանրությունը կտեղեկացվի։ Հայաստանում Ռուսաստանի դեսպանությունը արձագանքել է Գրիբոեդովի արձանի վրա ներկ լցնելու դեպքին, տարածված հայտարարության մեջ մասնավորապես նշվում է. «Կիսում ենք հայ ժողովրդի մեծ բարեկամ Գրիբոեդովի հուշարձանի նկատմամբ իրականացված տգեղ արարքի վերաբերյալ առավելագույն հստակ բնորոշմամբ հանդես եկած պաշտոնական Երևանի դիրքորոշումը. Կարծում ենք, որ հայ հասարակության կողմից այս արարքի միաձայն դատապարտումը վկայում է Ռուսաստանի և Հայաստանի միջև եղբայրական դաշնակցային հարաբերությունների ամրության մասին, որոնք ունեն խորքային պատմ արմատներ»։ Գրիբոեդովի արձանի վրա ներկ լցնելու մասին գործընկերները հարցեր են տվել նաև իշխող կուսակցությունը ներկայացնող պատգամավորներին։ Ազգային ժողովի փոխոսնակ Ալեն Սիմոնյանը դատապարտել է տեղի ունեցածը, խմբակցության անդամ Ալեքսեյ Սանդիկովն էլ մերժելի է համարել վանդալիզմի ցանկացած դրսևորում թե Հայաստանում, թե Ռուսաստանում։
համարում եմ, որ դա կարելի ասել, չգիտեմ, այդ մարդը չգիտի ուղղակի ով է Գրիբաեդովը եւ ինչ դեր է ունեցել, ինչի համար է մահացել, ինչի համար են իրեն սպանել։ Հա, չգիտեմ, ված բան չեմ ուզում ասել, ված բառ չեմ ուզում ասել գնահատական տալու, բայց հավատացեք, որ տեղ կա ված բառ ասելու, վանդալիզմ է, եւ որը անընդունելի է ու որևիցե կա, որևիցե աղերս չունի իրանշած նպատակի հետ ընդամենը աչքի ընկնելու անհաջող փորձ է, որը ի ուրախությունից բոլոր հանրության բոլոր գրեթե շերտերի մոտ բացասական բանա։ Բնականաբար խստորեն դատապարտում են վանդալիզմի ցանկացած երևույթ եւ հակակայլ որպես այդպիսին, որովհետեւ դրամաբանությունը այստեղ չեմ տեսնում, որովհետեւ միանշանակորեն գտնում եմ, որ պետք չէ վանդալիզմին պատասխանել վանդալիզմով, պետք չէ հանցագործությանը պատասխանել հանցագործությունով։ Քաղաքակիրթ աշխարհում դրան կան շատ ավելի քաղաքակիրթ եւ շատ ավելի գրագետ մեթոդներ պատասխանելու, եւ այդ քայլերը արվում են, չնայած այն մեկնաբանություններին, որ երեք մենք լսեցինք թե լրատվամիջոցներում, թե սոցցանցերում, թե հայկական ոչ իշխանությունները, ոչ արտգործնախարարությունը, ոչ մեր դիվանագիտական ներկայացությունները պատշաճ կերպով չարձագանքեցին Արմավիր քաղաքում օրերս առաջ տեղի ունեցած ռուս պատգամավորի կողմից վանդալիզմի առարկային։ Ազգային ժողովում մեկնարկել են Լիա Գումարնիստերը։ 2020 թվականի բյուջեի քննարկում Սահմանադրական դատարանի դատավորներին վաղաժամ կենսաթոշակի ուղարկելու հարց եւ մի շարք ուշագրավ նախագծեր են ներառված օրակարգում։ Պարոն փոխնախարար, գալիս հիմնավորում եք, որ բանա, շատ կարևոր է բան դրսից մարդ բերել։ Հիմա էլ հակառակն եք ասում, ես ի՞նչ պատահեց։ Պարոն Մարոյան, դուք էլ շատ մի սարք նեղեկին, ոչ մի նախագիծ չի անցնում, ես մեկն եմ թող ձերը չանցնի էլի։ Մենք չենք եկել եւ չենք հիմնավորում, որ լավ է, մենք էլի ասում ենք, սկզբունքորեն դեմ չենք գաղափարին։ Փոխվեց հետեւյալը, օրենքի նախագծի հեղինակը մենք չենք։ Օրենքի նախագծի հեղինակին մենք նշեցինք, որ գաղափարին կողմենք, կաշխատենք, աշխատեցինք ու բավական ինտենսիվ։ Ինտենսիվ աշխատելուց հետո առաջացան այն խնդիրները, ինչ որ նշվեց այս ելույթներում։ Մի բան չեմ հասկանում, պարոն Մարուկյան, ես իրավաբան չեմ, բայց ձեր խմբակցության առնվազն 1/3-ը իրավաբան են։ Չեք կարող այնպես ձևակերպել, որ համանդրության հետ հակասություն չլիներ, ասես խնդիրներ չառաջանար։ Եթե հաշվի առնենք այն համգամանքը, որ իրավաբանությունը բարու եւ արդարության արվեստն է, մեր ամբողջ խմբակցությունը իրավաբաններ են։ Բայց եթե հաշվի առնենք, թե որ իրավաբանությունը միայն իրավաբանական ֆակուլտետ ավարտելով է, ես եւ պարոն Մարուկյանն ենք միայն իրավաբան։ Ես արմավ, բայց միևնույն ժամանակ ասեմ, որ հակասահմանադրական որևէ տար այստեղ չկար նախագծում, հակառակը ամբողջությամբ համապատասխանում էր, պարզապես որոշակի դիսկուրս կար, թե որ օրենսդրական ակտերի հետ համապատասխանացման գործընթացը ինչպես պետք է կազմակերպվի։ Մենք այս նախագծի վրա հստակ աշխատել ենք միասին, եւ եթե ասեք, որ մենք գտել ենք լուծում, որը իրոք բոլոր հարցերին պատասխան էր տալիս, ապա այդ պարագայում, այո, դու կարող եք մեղադրել մեզ նրանով, որ դիր խորոշում եմ փոխվել, բայց նման լուծում մեզ չի հաջողվել գտնել, առնվազն այս համանրական կանոնակարգումների պարագայում։ Պետաիրավական հանձնաժողովի նախագահն ասում է, ինչ է նշանակում վարչապետին ենթական մարմինների ղեկավարներին հրավիրել խորհրդարան հարցեր տալ, ոնց կարելի է նման բան անել, բա որ իրանք էլ մի հատ օրենք ընդունեն, ասեն պատգամավորները պարտավոր են գալ մեր կոմիտեի նիստերին։ Պարոն Վարդանյան, ես ուղղակի ապշած եմ, ախր դուք համանդրական իրավունքի մասնագետ եք, նման բան որ ասում եք, ես կարծում եմ այդ համանդրական իրավունք գիտության հիմնադիրները, ասենք գերեզմաններում շուռ եկան, հիմա խառնվեցին իրար, ոնց կարելի է նման բան ասել։ Եվ գիտեք, անընդհատ ես մտածում եմ, որ ինչ վատ է, որ ես նախկին խորհրդարաններում աշխատել եմ, ես անընդհատ դեժավյուի մեջ եմ, անընդհատ լսում եմ այստեղ ելույթներ, որ բառացի նույնությամբ սղագրողների խնդրը կարող հանեն, ոնց էին մերժվում ռեֆորմները նույն ձևակերպումներով։ Զարմանում եմ, որ արդեն ոչ մանի չեմ զարմանում, զուգահեռներ նախկինում էլ էին սենց անում, ներկայում կան, նախկինում էլ էին օրենսդրական նախաձեռնությունը բերում մի տողով, հետո հա ասում ես, ամեր օրենսդրական նախաձեռնությունն այն պարագայում, երբ որ ամբողջ համակարգ սկսում է աշխատել նրա վրա, որպեսզի այդ նախագծից նախագիծ ստացվի։ Ինչևէ, ես այդպես էլ չդարձա քաղաքական գործի, շարունակում եմ մնալ իրավաբան, չգիտեմ քանի իրավաբան համանրագետ գերեզմաններում կֆռա, բայց այդուհանդերձ պետք է նշեմ հետևյալը, եւս մեկ անգամ արտացոլելով պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովի կարծիքը այս հարցի վերաբերյալ, այո, անհրաժեշտ է ժողովրդավարական սկզբունքների վրա հիմնված ոստիկանություն եւ ազգային անվտանգության ծառայության համակարգ,
Բայց անհրաժեշտ է նաև, որպեսզի այդ ամենը տեղի ունենա համակարգային առումով և համահունչ լինի սահմանադրական զարգացումներին։ Շնորհակալություն։ Հետևեք նաև այլ թեմաների։ ՆԱՏՕ-ի գագաթաժողովը Լոնդոնում ռազմական դաշինքը նշում է իր հիմնադրման 70-ամյակը։ Սպիտակ տունը շողում է, Մելանիա Թրամփը ցուցադրել է սպիտակ տան Սուրբ Ծննդյան ձևավորումը։ Տեղատարապ անձրևներ Ֆրանսիայում վտանգի կարմիր մակարդակով հեղումների հետևանքով արդեն զոհվել է 12 մարդ։ Նշված թեմաներին կանդրադառնանք Շանթ Նյուզի եթերում, իսկ Շանթի եթերում լրատվությունն այսքաններ։